կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Որ գոնե մի քիչ փակագծերը կբացեք, ինչ է սպասվելու սեպտեմբերյան բումի ժամանակ։ Ռեփսիմե ջան, չգիտեմ բումը ինչի մասին է։ Լսելա գառնիկ ամենտեղ եթերներով խոսումը չեմ հասցնում հետևել։ Սեպտեմբերը սպասվում սեպտեմբերին։ Չէ, քաղաքացիներին հետաքրքրում է սրբազան, որ գան հարավակին, ինչպես դուք եք հայտարել, մեծ հարավակ է լինելու։ Այդ օրը մնալու է։ Ժողովուրդ ջան, չէ, չէ, նայեք, Փայլակ ջան, եկեք, եկեք։ Եկեք այս ավանդությունը փոխենք։ Համալիրի հանրահավաք չի նախ, համալիրի հավաքն է։ Նայ դեռ սպասում ենք, որ տեղի վերաբերյալ վերջնական ասեն ինչ է լինում։ Տեղեկություններ, որ համալիրի ղեկավարությունը մերժել են բացի 7-ինը։ Մեծ դալիճ, մեծ դալիճը։ Եվ մենք, քանի որ այլ մեծ դալիճներ չկան Երևանում կամ Հայաստանում, ստիպված որոշ իմաստով կոմպրոմիսի գնացինք, թե օրվա առումով և թե դալիճի առումով, փորձելով հիմա հաստատել, որ ամսի 4-ին նույն մարզահամերգային համալիրի գոնե փոքր դալիճում կլինի, բայց դա էլ եմ ասում, պայմանավորվածը զուտ տեղի հետ, այն ինչ որ մենք նախատեսել ենք, գոնե ինչ որ չափով կարողանալ դրա մի մասով իրականացնել։ Ձեր գաղտնալսման գործով քրեական վարույթ է նախաձեռնել, բայց ոչ թե գաղտնալսման, այլ որ ձեր կողմնակիցները սեղինեի ալկոհոլի ազդեցության տակ, ամենայն հավանականությամբ ալկոհոլի ազդեցության տակ փորձել են դուրը կոտրել, բռնի ուժով ներխուժել, այդ բանով է, հոդվածով և այդ փաստի առիթով է մեղադրանք առաջացել։ Դրա տեսանյութերն էլ կան, ամեն ինչն էլ կան, ոստիկանությունն էլ ներկա է, ալկոհոլի ազդեցության տակ լինել իրեն կարցանագրեին, այսինքն ամոթը լավ բան է, այդքան բան, ես հեղինեին եմ ասում հիմա, եթե ինքը հանձնապես արել է դա, պետք է ամաչի ուղղակի։ Ձեզ չեն կանչել հարցաքննության այդ գործի շրջանակ։ Իսկ բռնի դուռ կոտրելու բաներ եղել է, սպառնալիքներ այդ ախտը։ Ջան, տեսանյութերը կան, ամբողջը արձանագրված է, լավ է, որ տեսաձայնագրել են մերոնք։ Փաստով չի հարուցվել գործը, հարուցվել է այդ ահաբեկման փաստով էլ այդ։ Արդեն դուք հարցը տվեցի։ Ես կորուսների շխտան պետք է։ Մենք իջել ենք ներքև, դուրը թակել ենք, խոսակցություն եղել, տեսանյութը կա, իջել ենք ներքև, անվտանգության ծառայողներին ենք ասել, նրանք էլ բարձացել են վերև, հետո ներսից ինքը զանգել է կենտրոնի ոստիկանապետն է եկել, կենտրոնի վարչության պետը, այդ մարդիկ բոլոր ընդեղ են, արձանագրել են, որ ալկոհոլ է եղել, չէ, բացարձակ, այդ ընթացքում մանավանդ և դրանից հետո էլ խստիվ արգելված էլ որևէ մեկին, հատկապես իմ կողքը կանգնողներին, անգամ մի միլիգրամ ալկոհոլ օգտագործել։ Ծխել Նիկոլ Փաշինյանին դեմ հայց ներկայացնելու, այդ հայցադիմում արդեն ուղարկվել է դատարան, թե չէ։ Ուղարկվելը, եթե չեմ սխալվում, ճիշտ այսօր եմ հարցրել, այսօր կամ վաղը արդեն կհայտնեն ինչ ընթացքի մեջ է դատարան, այո։ Ամեն ինչ, ամեն ինչ։ Պահանջը, այդ զրպարտությունը, զրպարտելը, մաշտ որ նյութական, ոչ նյութական վնասի փոխհատուցում, մեղք են, կաղկատանան, խեղճ են, իրենք խեղճ են, խեղճ են, հարստանում են, չէ, խնդիր չկա, ինքը պետք է նվազագույնը ներեգություն խնդրեին։ Մերձավոր արևելքում իրավիճակը նորից դարվում է, Իրան-Իսրայել պատերազմը, եթե լինի մեծ պատերազմի հավանականություն, տեսնում եք, եւ ազդեցությունը Հայաստանի վրա, եւ այստեղ հայկական կողմի դերը, որ ոչ մի բան չեն անում, եւ նայեք, երկու բառով ասեմ, անցնեմ, որովհետև շատ մեծ խնդիր է,
ես չեմ կարծում, որ մեծ պատերազմ կլինի, այդուհանդերձ խորությամբ վերլուծություն անողը չեմ, բայց այն ինչ որ մեզ տրամադրել են, չեմ կարծում, որ մեզ պատերազմ կլինի, որովհետև որևէ մեկի շահին չի նպաստում դա, թե ինչ միջոցառումներ կձեռնարկվեն, ինչպես կլինեն եւ այլն, կտեսնենք առաջիկային։ Ամենայն դեպս Իրանը անընդհատ խոսում է այդ մասին։ Երկրորդը Հայաստանի, ինչ ասացիք, դերը, Հայաստանը իսկի չի կարողանում իր դերակատարությունը կարելի կատարել իր սեփական շահերը պաշտպանելու։ Ադրբեջանը ամենա կրտսեր չինովնիկի արտահայտած արտահայտությունները դիմաց ինչ որ բան անելու, աչ ու ձախ հանձնելու տրամադրությամբ, դուք մտածում եք, որ հսկայական աշխարհակաղակական իրավիճակում պիտի դերակատարությունն է, նրան ո՞վ է բանը տեղ դնում Հայաստանը, կամ Հայաստանը ինչ ունի անելու, որևէ բան չունի, չգիտել անգամ ինչ անել, չգիտել անգամ այդ իրավիճակում ինչպես կարող է դերակատարությունը գոնե տարածաշրջանային ինչ-որ մի բանի մեջ ներգրաված լինելով հոգուտ մեր պետության գործողություններ կատարել։ Մարդկանց թվում է, որ նայք Իրանի դերը միշտ կարևոր է եղել եւ այսօր առավել եւս կարևոր է։ Վստահաբար արևմուտքի այդ հարաբերությունների իմաստով նաեւ ընդհանրապես այս տարածաշրջանում դերակատարության իմաստով Իրանը լուրջ դերակատարություն ունեցող երկիր է եւ մեր բարեկամ երկիրն է, եւ այն, որ ասում է աշխարհակաղակական շարժերը բերվել են Հայաստան, նաեւ ինչ որ ձևով մի գուցե գործում են ընդդեմ Իրանի այդ աշխարհակաղակական շահերը, եւ մենք պետք է ճիշտ եզրակացություններ, վերլուծություններ անենք։ Հիշում եք Իսրայելում դեսպանատուն բացելուց հետո ինչ պատմություն եղավ Իրանում եւ հետո ուրիշ բաներ եւ այլն, սրանք ուղղակի չհաշվարկված, չկշռադատված, չքննարկված, պայտակ կամ դրսից թելադրված գործողություններ են։ Հիմա Հայաստանը ինչ վիճակ ունի, որ ինչ անի։ Արցակուրտ են ամենայն դեպս Հայաստանում, աշխարհը խառնվում է իրեր, ենք արցակուրտ։ Իշխանական ԶԼՄ-ները անդրադառնում են ձեր հարցազրույցներին միջազգային ԶԼՄ-ների ինտերված, հետաքրքրվում են, թե ինչու չեն հրապարակվում այդ հարցազրույցները սրբազան պայքարի հետ։ Այդտեղ ինչ-որ ինտրիգ կա, մենք օրինակ չենք հասկանում, մտածում ենք հարցազրույցները տրված են, որը իրենք հրապարակել են, ուղարկել են, մենք էլ հրապարակել ենք։ Մենք մարդկանց վրա ոչ չենք կարող պարտադրանք դնել, ասել ես ինչ օրը կհրապարակի։ Հա, ուրիշ պատճառ չկա։ Իսկ այդ հարցազրույցներում ինչ որ նոր բան եք խոսել, որ գախնի է ինչ բացած։ Սրբազան, նաև այս օրերի Նիկոլ Փաշինյանը, գիտեմ, որ անդրադարձել եք նաև ձեր հանդիպումների ժամանակ, վերքաբեր, Վաղանիս եւ այլ սամանամեր շրջաններ կատարած իր այցին, գիտեք, որ գնացել է տանձը գնել, դոշապե մեկից գնել, այն մեկի հետ ասֆալտի հարցն է քննարկել, որոշ մարդիկ համենայն դեպս այդ տեսանյութերում ցույց են տալիս, որ ոգևորված են այդ այցով, սամանազատումից, գոհ են, շնորհակալ են վարչապետին, իրականությունը շատ է տարբերվում այս տեսանյութերից։ Եթե տեսնեք, նաև սկսել եմ ձևերը անել, տեսել եք, ասենք երեխաների գլուխ շոյել, համբուրել, չգիտեմ ինչ անել եւ այլն, եւ այդ բոլորը, եւ նաեւ մեկին մեկ փորձումը պատճենել այն ինչ որ մենք բնականից գործում ենք, երևի լավ տեխնոլոգներ ունեն, անում են։ Հիմա հեծանիվ քշելու պատմությունից մինչև մարզեր այցելել, վերկաբերի այցը թող ամբողջությամբ ցույց տան, թե ինչպես են այցելել մանրակրկիտ, քանի ավտոբուս կարմիր բերետավորներ են եղել, ուրեմն Դիլիջանում փակել էին ճանապարհը, ես սա պիտի ասեմ, անունը դրել են գինու փառատոն, ամբողջ ճանապարհը խցանել էին, եւ մենք էլ երբ բարեկներով փակել էին ճանապարհը, որ ոչ մի մեքենա չանցնի, մենք գնում ենք հոգեհանգստի, մեր Լիդիայի հայրիկի հոգեհանգստներ, եւ ամբողջ ճանապարհային այդ ամբողջ մեքենաների շարասյունը տարբեր, լեցուն մեքենա կար, շրջանցել են ամենակայքայված ճանապարհով, որ իջնեն են Դիլիջան քաղաք, վերջում պարզել ենք, որ ինքն է անցնելու շարասյունը, թե հիմա ներքևում խմում էին, ինչ են անում, չգիտեմ,
բայց փակված էր ճամփան, անունը գինու պարատոն, բայց մեր գնալուց հետո, երբ արդեն շրջանցեցին այն մյուս մեքենաների ճամփան, լսվեց այդ ամբողջ ազդանշանների ձայնը եւ ճամփան բացվել էր արդեն։ Երկրորդ բերկաբեր այցելությունը նորից եմ ասում, եթե այդքան ճշմարիտ են, եթե այդքան ճշմարիտ, թող մանրակրկիտ կերպով ցույց տան, թե ոնց են այցելել։ Կարմիր բերետավորներն իմիջիալոց ավտոբուսներով ճամփին տեսել են, նույնիսկ մեկը հրում էին կամ ինչ էին անում, քաշում էին, որովհետև փչացել էր ավտոբուսը։ Ափսոս, որ այդ բանը մենք չենք կարողացել տեսնել։ Բերետների մեծականակ բերետների հարկաններ, բերետներ լցված են եղել շներով, շներով։ Էս իրեն ասում եք, հա, սրբազան։ Ձեզ են տարածքում նկատել, հա, ինչ որ։ Գիտեմ ինչ, հա, բայց ամեն դեպքում ուզում եմ ասել, այդ այցերի են լայն սպեկտրով ծուստան տեսնեն ինչ են անում։ Գնացել են Սարի գյուղում, ինչ որ ժամանակին ֆեստիվալ ունենք, դա սեփական ասում, տեսեք ինչ է տեղ ունեմ, ամբողջ երկրով մեկ փորձում են այս փառատոններով, երկու պարով, ծնցություններով օրակարգ ստեղծել իրանց խելքով, չեն մտածում, որ ներսից փչացնում են ամբողջ, եթե չեն փչացրել, վերջացրեն։ Քիչ առաջ դուք եք աշխարհակաղակական հարցերից հարցումներ անում, չէ՞։ Սմարտիկը զբաղված են ուրիշ բաներով, սեփական PR անելով, այո, մարդիկ էլ կլինեն, որոնք կգնան կողջունեն, ամեն ինչ էլ կանեն, պարզա։ Բայց դա էական դերակատար, դրանից ճշմարտությունը չի փոխվում, դրանից իր ստախոս լինելը չի դադարում։ Մանրադառնակ հաշվի համարին, որը բացվել է, գումարներին, որը փոխանցվում է, դրան էլ պարբերաբար իշխանական ԶԼՄ-ները անդրադառնում են, ասում են պատրոնները Բագրատ Սրբազանին բավարար փող չեն տալիս, արդեն ժողովրդից է հավաքում։ Նախ ի՞նչ գումարի մասին էս պայն խոսքը, մեծ գումար է հավաքվում։ Ես տեղյակ չեմ էս պայն ինչը հավաքվում, իրանք այնքան անուղեղ են, որ ես չեմ էլ հետաքրքրվում այդ բաներով, չգիտեն այդ մասին։ Ով որ զբաղվում է, նա էլ կասի երևի։ Բայց խնդիրը դա չէ, թող իրանք ասեն, ինչքան գումար են իրանք ծախսել այս ընթացքում ու որտեղից։ Միլիոնները, որ ասում են։ Միլիոնները։ Ես հրապարակային հարց եմ դրել, թող հաստատեն կամ երկեն ցույց տան։ Խնդիրը դա է, թե իրանք որտեղից են այդ գումարները ծախսում։ Որտեղից։ Եվ ինչքան գումար են ծախսել հատկապես տեղեկատվական, ինչքան գումար են ծախսել ոստիկաններին վճարելով եւ այսպես շարունակ։ Չգիտեմ, ամեն դեպքում ոչ բյուջեով կա, ոչ բանկ բյուջեով կա, 50 միլիոն ասենք ծախսել էսիչ բանի վրա, տեղեկատվական արշավի վրա ջաղջախելու համար իրենց մտքով, չկա, չէ՞։ Այն ծախսելի տակ է մտածած։ Չի իմանում, ռիսի մեջ են։ Աշխատության ժամանակ պիտի ցույց տան, բայց չեն կարող։ Չեն կարող։ Կիրանցում այդքան գումարները, որ ծախսել են, որտեղից են ծախսել։ Կա 50,000 դոլար առաջարկած կամ է մնացած մեծ գումարներ, որը որ գծով են ծախսել, որ տողով կա, հասկանում եք, խնդիրը այդտեղը, մենք ժողովրդից պատիվնել ունենք, հիմա էլ եմ հայտարել հաշվի համարի մասին ու դրամա հավաքի մասին, հայտարելում, ամեն անգամ հայտարելում, մեր խմբերին էլ ենք ասել բոլոր, հսկայական, ամաչելու բան չունենք, ես պատրոն էլ չունեմ, Երանի որ ունենայինք պատրոններ, որ գումարները տային ու սրանց հարցերը ավելի շուտ լուծենք։ Բայց գումարով կլուծվի իրանց հարցը։ Իրենք հենց դա եմ ասել անցյալ օրը։ Իրենք այդ փողով ստեղծել են կեղծ մարդիկ, պրոֆիլներ, կերպարներ, տեսարաններ, մարդկանց փչացրել են մինչև վերջ հազարներով մարդիկ, որոնց փողը տվել են, ասեն դու մարդկային տեսք չպտի ունենաս, նստես այդ համակարգչի հետևը, էսա քո 24 ժամի աշխատանքն է, հայոյան, ինչ կեղծիկ, սուտ, զրպարտ, ինչ ուզում եք լցրեք դաշտ, էս էլ ձեզ գումար արել են, չէ՞։ Մեր առավելությունը այն է եղել, որ ճշմարիտ մարդիկ են, կենթանի, ապրող, գործող ձեր նման, որ լրատվական միջոցինը որևէ լումա տրվել, թող ասեն, որ մեկին, ճշմարտությունն է խոսել այս կողմը, չէ՞։ Եվ դա է հաղթանակի գրավականը, հենց դա է, որ մարդիկ են, պրոֆիլներ չեն, կեղծ չեն, փչացած չեն, ներսով այլևս ոչնչացած չեն, մարդիկ են, չեն վախենում։ Բա
որ շատ փող ունենայի, ի՞նչ կանեք, դուք էլ գիտեք եք պրոֆիտ։ Չէ, շատ ավելի մարդիկ կլինեն։ Հա, բայց ի՞նչ ողով կարո՞ղ եք։ Հա՞։ Նաև։ Բա հսկայական ծախսեր կան անելու, չէ՞։ Հսկայական ծախս չկա։ Չկա անելու ծախս, կա։ Շատ շատ։ Այն ծախսերը, որ մարտունիում նշում էին, որ այլ համայնքներին չեն կարողացել գալ համիմանը, որովհետև տրանսպորտային հարցեր էին։ Չգիտեմ, ինձ չեն ասել դրա մասին, աշխատանքային, այսպես շրջանի մասով են հայտարարել, բայց մնացածի մասին չեն ասել։ Շնորհակալություն։